Էս ոնց գլուխս ցավում է։ Եվ բարև, բարի գլուստ, իմ նոր վիդեոն ենք նկարում ենք մեր Իմ գյուղը սերիա 51 ու ժողովուրդս բերեք դնենք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որ ջոգենք, նու, ավելի ճիշտ պատմեմ ձեզ ինչ ա կատարվում։ Հա, գյուղացիները ինձ ներեցին, որ իրենց տները պաժառ տվեցի։ Ես իմ մոտի բոլոր գումարը տվեցի գյուղապետին, օգնեցի, որ նու, գյուղը սարքենք ու գյուղացիները բարեբախտաբար դեռ որ գումարն է չէի տվել, իրանք ինձ ներել էին, ասում են մենք ոնց կարանք քեզ չներենք, եթե դու մեր գյուղացին ես, տենց բան ման։ В общем, ու տենց էլի։ Ու գյուղապետը էլի ասեց, որ անցնես դու քո գործին, այսինքն ես անցնեմ իմ գործերին, բայց հələ մի վայրկյան, ես ուզում եմ էդամ տենամ։ Էն իրեք օր գազելին սպասող կենդանին, ուր ա։ Տուկ, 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 տուկ։ Վայ, բարև։ Բարև, բարև, էս ի՞նչ էիր անում կռավատի վրա։ Հեչ, ուղղակի տենում էի փափուկը։ Փափուկ էր, բայց։ Հա։ Լավ, դե դու է քո երկու ակառոտը հավաքի, ես էլ իմ երկու։ Так, ժողովուրդս, հավաքում ենք մեր ագառոտները սենց սիրունի մեջ։ Է, հենց։ Այ, այ սենց։ Հա, վերջը ներեցին։ Հա, մի քիչ դժվար էր, բայց դե Հələ որ չներին։ Չէ, իրանք լավն են, ես իրանց քեզնից շատ եմ ճանաչում, դե մանավանդ Վալոդին ավելի շատ եմ ճանաչում, էլի։ Գիտես չէ, Վալոդի ախպերը թարախ տիպ էր։ Թարախ տիպ ա։ Հա։ Հազիվ եմ զանգել համաձևաների։ Թե չէ ինքը քեզ կյանքում չէր ների։ Ինչ չի հետաքրքրում, բայց էդի, в общем, ջոգեցիր, բայց բերեք էս էլ քանդենք ու Տես։ Գյուղապետը ինձ ասելու բան ուներ, ասեց մի հատ կգաս էլի քեզ բան պետք է ասեմ։ Ասեցի ագառոտներս վերջացնեմ, նոր գնամ էլի։ Հենց։ Եթե ես չզանգեի իր ախպորը, ինքը քեզ չէր ների։ Բնականաբար Вообще-то ինձ Վալոդի ախպոր ներելը ինձ պետք էլ չէր, որովհետև Բայց էս գյուղացիները եկել է։ Նե։ Հետանք էն մյուս ագառոտներն է հավաքենք։ Էլ չես գնալու, չէ՞, քաղաք։ Չէ, կլինի որ գնամ, բայց շուտ-շուտ չէ։ Այսինքն вообще չես գնա։ Չէ։ Դե լավ։ Համ էլ երեկ ասաց ժողովուրդս Վիվդոնը, իրա ծնողները դե գնացել են Բելգիա, բան շահեցին, ինչ ա անունը։ В общем, ուղեգիր շահեցին, գնացին Բելգիա, ինքը մնաց սենց բոմժավարի ստեղանք, в общем, քաղաքի տները ծախեցին, գնացին, չէ՞։ Ճիշտ եմ ասում։ Հա, green card շահեցին, ջնջեցին, շահեցին, տները ծախեցին, գնացին։ Молодец, молодец։ Գնացել է իրենց տեղը, թազա վարձակալ ասեց, շուտվանից էստեղ ապրում։ Գնացել հասել ա տեղ, ասել են, էսի իմ տունն ա արդեն։ Շուտվանից ապրում ենք, Շուտվանից եղավ ապրում երկու ենք։ ամիս։ Այ, այ, այ։ Բայց ես չգիտեի։ Գյուղապետը ասեց, ինչ որ առաջադրակ ունի ինձ տոլի, ինչ։ Սպասի, եթանք էսա։ Գյուղապետ ջան, նու, էսա դնեմ կգամ, վեշերը դնեմ ստեղ սունդուկի մեջ կգամ։ Պրինցիպի։ Նը, նը, նը։ Սենց շպրտում ենք մեր 32 իզուբրուտ մնաց այդքանից ժողովուրդ են, որ լավ, բերեք եթանք տենանք մեր գյուղապետը, մեր շատ սիրելի գյուղապետը ինչ ա ասում։ Գյուղապետ, ինչ որ առաջադրանք ունեիր, ասա տենամ ինչ ես ասում։ Հա, իրականում իրանք ունեին առաջադրանք, դե պետք է այդ ծառով տունը տենում ես։ Որ էինի։ Ահա, էդի պետք ա մեջի ծառը քանդես, տունն էլ թազա սարքես։ Այսինքն, ուզում ես ասես մեջի ծառը քանդեմ։ Դե հանես, որ տանը չվնասես, եթե վնասեցիր, թազա ես սարքելու։ Հասկացա, ու մեկ էլ, բանը, լավ, ձեզ հեչ բան չեմ ասում։ Վալոդին տեսել ես։ Դե չէ, էլի, երևի գնացել ա քաղաք։ Գյուղապետ, լուրջ չես տեսել։ Չէ։ Գյուղապետ, դու խմել ես էլի։ Արա, քեզի ո՞վ ա խաբար տվեց, գազագույն համբալը։ Չէ, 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 ինքը համբալ չի։ Ո՞վ ա, Ինչի համար ես խմել։ Ապա համար չի տվել, ոնց է շոգ է։ Դե որովհետև վալու դստե կայնած ա։ Արա վայ քո արա, պալի տեղա։ Լավ, գյուղապետ, գործերիդ նայի, էս է, արա ստեղ հաստատ կացին ա պետք գալու, Վայվդոն ջան, ես գնացի կացինս վերցնեմ։ Գնա, գնա։ Նե, նե, նե։ Արա, գյուղապետը, Ես ոնցի կորդ է քեզ։ Գյուղապետը մի հատ, մի վայրկյան, ինքը ասելու բան է ուներ, մենակ էս առաջադրանքը չէր, էլի մի վայրկյան։ Գյուղապետ, երեկ հիշում ես, ինձ ասեցիր մի հատ ուրախ բան պետք է ասես քո պահով, էլի։ Հա, թազա շորեր եմ ինձի պատվիրել։ Օ, դզես, էլի սես թագով բանով, հա։ Դե հա, էլի։ Հասկացա։ Լավ, էթա մեր տունը դզեմ փչեմ։ Մի հատ արեստոնաց եմ բացելու, դզող փչող դառնամ։ Օրոլես ծառ եմ։ Տան մեջ ծառ են աճացրել։ Այստեղ։ Հը։ Կարող եմ աս բժիշկը գյուղում, հա։ Ինչի՞։ Դե ես էլի առավոտից լավ չեմ, էլի տեսակ ոնց որ գլուխս պայթում է։ Էլի մի վայրկյան, ես չգիտեմ։ Բժիշկը գյուղում է։ Կարող է և էս տունը մի հատ սարքեմ ես, որովհետև արդեն ներվայնացա, հա։ Խո բա, չի լինում։ Մի վայրկյան։ Խո բա, ահենց։ Ահենց։ Նայ քեզ ասեմ։ Էս իստե երկու հատ է կդնենք էս դռան դեմ էլի։ Էս հողերն էլ, ես գիտեմ ուր կդնենք, այստե։ Նա այստեղ սիրուն չի։ Այստեղ գեշ էր։ Ահենց։ Համարյա update-ը արեցինք։ Էս փեդերը ինչ եմ անելու։ Արա։ Գյուղապետ, всё, սաղ դզեցի։ Բա էդ թեփուկները ով պետք ա քանդի։ Ինչ թեփուկ, գյուղապետ։ Էդ տերևները։ Լավ էլի, գյուղապետ, լավ էլի։ Ինչ տերև։ Լավ է։ Հիմա էլ, ախ, ոտս արա։ Լավ ա, չընկացած։ Որ ընկնեի գյուղապետի գլուխը։ Ինչ պիտք անեի, արա։ Կտար բերանս կջարդեր։ Ընկնեի։ Հələ լսի, գյուղապետ, է որ խմել ես, է։ Ամենալավը էն ա, որ ստեից, ամենալավը էն ա, որ ստեից կարող եմ խնձոր վերցնեմ։ Այսինքն հավաքում ենք։ Տղա, դու ոնց ես խոսում, որ մինչև ստե ձենդ լսվում է։ Աչե, քո մոտից խոսալով վազել եմ։ Հա։ Այսինքն մեր համար։ Արա, էս ինչ գործ ինձ տվեց, արա։ Պույ, պույ, մկնիկ, արա։ Շեհի։ Մենակ այն փաստը, որ ինքը պույ, պույ, մկնիկն ա, ես հանգիստ եմ։ Հələ այդտեղ բռնվի, բան եմ ասում։ Չեմ կարա բռնվեմ։ Ախ, ոտս։ Եկած չեկած ոտս ջարդեցին։ Ինչ ալե։ Գյուղապետի գիտես, որ ինչ հարցրեցի։ Ինչ։ Հարցրեցի, առաջինը խմել ես նոր ես պույ, պույ, մկնիկ երգել, թե պույ, պույ, մկնիկը երգել նոր ես խմել, ասել ա, խմելով եմ երգել։ Մալադեց։ Այս սրանք աճացնենք ստեղ։ Խոբե, խոբե։ Հոր, ես վերջը չեմ ջոգում։ Էս ապուշությունը ով ար, մի հատ ապուշ արել ա, ես գիտեմ։ Էսա հարցնեմ գյուղապետից, ինքը կիմանա։ Գյուղապետ, գյուղի պետ, պետ գյուղի, գյուղի պետ, պետ գյուղի։ Ինչ այլ է, վայ։ Էն ապուշությունը ով արել։ Ո՞ր մեկը։ Էն, որ օդի մեջ հող են շարել։ Էդի ես եմ արել, խի։ Հա, դու ես արել։ Էդ փեդերն ու խնձորն է տար տունս։ Որտե՞ղ ես գիտես, որ խնձոր կա մոտս։ Արա, դու գիտես, ես քյոռ եմ, ես տենց հեռու տենում եմ։ Լուրջ ես ասում։ Արա, հա, իմ աշկով տեսել է, թե թշնամիները որտեղ է։ Արա, լավ, ինչ ես խոսում։ Արա, դե դու մոռանում ես, որ իմ պապը եղել ա թագավոր։ Ա, էդ ո՞ց կարա մոռանայի։ Արա, պրոստը ուզում եմ ջոգեմ, որ թագավորն ա եղել։ Ա, տանեմ իրա տուն դնեմ, չէ, ասեց իրա տունը դնեմ։ Կրոկոդիլ նշասնի։ Փիղ արա, ժողովուրդս։ Հələ սրա տունը նայեք, չէ։ Է մեծ սունդուկներն հարը տարել ա։ Կարող է ծախել ա, չգիտեմ։ Եթանք մտնենք տուն։ Արա, այս դուռը չի բացվում, արա։ Մեր կացինը դնենք ստեղ, հենց։ Կառը չի հայրս, դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին անպայման, որ շուտ հասնենք 900 բաժանորդի, որ հետո էլ հասնենք 1000 բաժանորդի, իսկ մենք կհանդիպենք մյուս վիդեոներում։